դատարան Բաբեն Սարգսյանը ոնց որ թե մոտենում էր արդեն։ Հա, հենց ոնց են Տեսնեք, ասեք։ Հաջորդ փաթեթը, որը բացում ենք, դրա համար է եղել գործի նախաքննական համարը և նշում առ այն, որ փաթեթում գտնվում են ականորսիչներ, թվով 4 հատ, այլ համարային նշումներ չկա, միայն կա գործի համարի վերաբերյալ նշումը։ Պաշտպանության դատարան ևս առկա է նշված ականորսիչների ակտեր, ստերության 1, 2, 3, 4 ակտ է դրված, նրա ետքերը, որոնց մեջ առկա են համապատասխան ականորսիչները, քանի որ նախորդիվ դիտարկեցինք, արդեն իսկ պարզ է, սրա նմանները դիտարկեցինք, միանգամից ասում ենք հաջորդ փաթեթ։ Հաջորդ փաթեթը ևս նույնանման, ինչպիսին որ նախորդն է, նշված է ականորսիչներ 4 հատ, փաթեթի ամբողջականության խախտումներ չկա, բայց պիտակ են փոքր անկյունային հատվածում կատարվել, ինչի ամբողջականության վրա չի անդրադարձել փաթեթի։ Ինչպես նախորդ փաթեթում, այնպես էլ այս փաթեթում առկա են այրված 1, 2, 4 ականորսիչներ իրենց ակտերում։ Այս դեպքում էլ ինձ թվում է առավել մանրամասն ուսումնասիրելու անհրաժեշտություն չկա, եթե կողմերը չեն առարկում, անցնենք առաջ։ Կախի չկա։ Մի հատ նայենք էլի, սաղ վառած, սա շորերը վառած չի, по-любому հարցին մեկը պետք է պատասխանի, կախի չկա։ Դե խնդրեմ, նայեք։ Նայեցի։ Դե կարող տեսնենք։ Հա, կարող։ տեսակվել թվով 4 հատ ականորսիչներ, համապատասխանաբար փաթեթի վրա փակցված պիտակի, նաև նշված է գործի իրական վարույթի համար նախաքննական, ինչպես նաև դատարանում քննող համար, փաթեթի ամբողջականության խախտումներ չկան, փաթեթի ամբողջականության վրա բացվեց փաթեթը, դրանում նույնպես առկա են ականորսիչները, 1, 2, 3 և 4։ Դրանք ինչպես նախորդները նույնպես գտնվում են մրոտված, այրված վիճակում, որոշ հատվածներում տուփերի ամբողջականությունը, ինչպես բոլորս դիտարկում ենք հիմա, խախտված է։ Եթե չկա անհրաժեշտություն առավել մանրամասն դիտարկելու, կարող ենք փակել, նաև իր ուսումնական ձեռնարկը այս վիճակում է գտնվում։ Չկա է։ Կա է։ Այո, Մնաց Փեջը։ Չէ, ունենք ևս մեկ փաթեթ։ Փաթեթի վրա առկա է փորձաքննությունների ազգային բյուրոյի կողմից փակցված պիտակը, փաթեթի ամբողջականության խախտումներ և ելույթի ամբողջականության խախտումներ չկան։ Ըստ փորձաքննությունների ազգային բյուրոյի կողմից փակցված պիտակի փաթեթում առկա են 23.02.29 փորձաքննությամբ ուսումնասիրված ներկայացված հագուստները և հագուստի հատվածները, փաթեթը կրում է 4-րդ համարը։ Փաթեթի իրերցին առկա են նաև առանձին պոլիէթիլենային տոպրակներ։ Դրանցից առաջինը Միշա Դումիկյանի 7 կոտրակ 4 փաթեթն է, թիվ 906 510 23 նախաքննական համարը, Միշա Դումիկյանի հագուստներ։ Այրված վիճակում գտնվող շագանակագույն անանման հետքերով հագուստի մնացորդներ։ Այս փաթեթի վրա ամբողջական չեն, հետևյալ տեսքի։ Անուն ազգանունները կամաց կասես, պարոն դատախազ։ Բարձր մի կարդ, անուն ազգանունները։ Անուն ազգանունները բարձր մի կարդ, կամաց։ Երեխեքի անուն ազգանուններն ասեմ, բարձր մի կարդ։ Ուրեմն, եթե չենք ընթերցում, որպեսզի համոզվենք փաթեթի պարունակությունը, իրոք ավարտը, պարոն Մոլիկյանի ցույց կտամ և կբացեմ։ Հա։ Պաշտոնական կողմը ցանկություն պարոն պարոն Այս Կարուշինն է, պետք է երևի թե ասել հետաքրքիր։ Հա։ Ամբողջականությունը հագուստի Դա անթև մայկա, ինչ-որ հետքերով, ինչպես նաև վրական սև գույնի բծանման հետքեր ամբողջական մակերեսի վրա ներողություն տարածվող։ Բայց գալիս ա ծխի հոտ։ Պատմաժան դատարան, չէ, մեկ-մեկ է պարոն։ Պատմաժան դատարան ակնհայտ է, որ այստեղ Կարոշի, եթե սա պատկանում է Կարոշին, ակնհայտ է կամ մկրատի հետքեր են, որովհետև ակնհայտ է այստեղ կտրվածության հետքեր կան, այրվածքի որևէ հետք, էս գոնե առնվազն էս այն մասի որևէ ձևով առկա չէ։ Իսկ այդ կտրվածքը առկա է թևին հատվածը և դիմացի հատվածը։ Այսինքն Մի կպեք, մի կպեք, Ժորժ ջան, մի պահանջականություն է խախտել։ Չգիտեմ, ինչ նյութից, այստեղ չգիտեմ, անհայտ տեսակի նյութից քսվածք է։ Քսվածք է, բայց ակնհայտ է, որ այրվածքի որևէ հետք չկա։ Այս հանգամանքը ինձ ուշադրություն գրավեց, այս եթե սա Կարոշին այրում, նրա հագին այրում։ Կնիքով։ Ախպեր, տենց կնեմ, էլի տենց կնեմ։ Քննչական Առկա է մրցված այրված այստեղ մնացին մոխրացված կտորները օգտակի մեջ Մեկ կտորի քարտեզն է։ Քարտեզում արդեն ևս փոքր թիվ 4 մոխրացված մնացորդներ և թիվ 3 նաև ունի կրկին հագուստների այրված մանրացված ամբողջականությունը խախտված մնացորդներ։ Թիվ 3 և թիվ 4 և թիվ 12-ը, չէ՞։ Փաթեթ 7 կոտորակ 2 Նրի հողի Խնդիր պարունակող մնացորդներ։ Վառած բաներ չկա, հազարանիրով։ Վառած ոչ բաներ չկա։ Սպիտակը բան չկա։ Սպիտակը կրեշ եկա ցողնա, որ թափենա կլիննա։ Ոչ մի վառած բաներ չկա։ Փորձագիտության հետազոտության մեջ մանրամասը նշված է։ Դե նշած բան կա հիմա։ Որովհետև Դուք հանը մեկ դուք ցույց եք տալի վառած բան ցույց տուք։ Ես սա նմանեցնում եմ այրվածքի, բայց եթե ես ըստ էության դաշնամապարս ինքը փորձագետի կողմից արդեն հետազոտվել է, ավելի հավաստիալ փորձագիտությամբ նշված տվյալ, ես արդեն դա դիտարկում իրականացնում։ Հասկանալ համար, որ այսպիսի հագուստ կա, որը փորձագետի կողմից ուսումնասիրվել է։ Այնքան է չի թափած գլինն է սպիտակը։ Հողանման հետքեր նաև փաթեթի տակ և հագուստը բարձրացնում են։ Նայեք կրեշի բանն է, հողն է։ Փաթեթը կրում էր 7,2 համար։ Հաջորդ փաթեթը փայտե վզնոց խաչով, զինվորական բլուզի մնացորդ, զինվորական երկարաթև շապիկի մնացորդ, ներքնավարտիքի մնացորդ, թիվ 1.4 փաթեթ։ Ունինել է, սպոյտը ունել է, խաչունել։ Այսինքն դա պիտի տա խաչմալ հայտ լինել, չկա, կարող է հայտ հայտ լինել, Այդ խաչը ման են գալիս։ Այս այդ մեկը նկար է։ Սա աչքից գապրի մտավորական։ Նկարում այ։ Նկարում այ։ Չէ, մենք որ ցույց տանք ապրիլն էլ է բան։ Ահա։ Համոյն է ձևի, համոյն ինձ սենց երկարան, Մեկ որ դրա 4 փաթեթից հանվեց, հետո Խաչ, բլուզ, երկաթյա շապիկ, ներքնավարտիք, գրավել են Վիճակային նշված հագուստները այրված վիճակում, չեմ ուզում շատ Ենթադրաբար խաչը շորերի հետ է երևում իրար։ Այս շորերը ումը որ եղել է, խաչը իրան։ Հաջորդի փաթեթը 47.5, որի մեջ էլի մանր այլ փաթեթավորված իրեն են ասա։ Այս է բանի համոյն է։ ասենք պարունակող։ Հա, գրանցողն է 5, որն է վասագրի սահման շորով։ Դիտարկում եք, թե հանում ենք։ Հանենք, հանենք մենք։ Հանենք, որովհետև սա մի հատ իրենց մուշլատը որ ասում է պարոն Նորիկյան, սա աչքի սամոյ շորերն է։ Սա այն որ ասում է ես, սա սամոյ շորերն է։ Արծարեք որդի Հայաստանի Հանրապետության զինանշանով Սերգոյինի։ Ինչ։ Հա, սա համոյ շորերը դիլի։ Սերգոյինի։ Ինչ է, սա խաչեր պետք է դիտարել, դա մի հատ լայն այդ շորերը պետք է խաչեր ալի։ Ձևի վերնազգեստի Չկա անունը գրած մնացորդ դոշի վրա։ Ես մի կողմ։ Այս թևի բանն է։ Այս բաճկոն սովորային պարոն Մաթեոսյան, թող հերթով ես անեմ։ Եթե որին կպա ուզում եք նայենք, ասեք, փոխանցեմ նայենք։ Ձեռնոց։ Հա, մուշլատը բանը Սրանք իմ կարծիքով անանման հետքեր են, առավել մանրամասն փորձագետը դրանց մասին նշած կլինի, և սա կիսով չափ մանրամասներով ամբողջական սուլթախված զինվորական բաճկոն։ Դրան անմազան չկա։ Ադին կլորի, կամ ասում եք մի ընթերցեք սա, կամ Հա, չէ, չէ, չկար, հարցնում է, չի ասում, պետք է, չկար։ Կար, դրանում էլ կար, կարդացիք անմազգանում չէ, անմազգանում չէ։ Իհարկե, Արյան կարգը Ռեզուս երկրորդ, երկրորդ դրական երկրորդ խումբ։ Դա այրվածքների, պարտվածների հետքերով, հետքերով։ Ետնազգեստներ։ Գործվածք է կտորից դաշնագույն սվիտերի այրվածքներով և վրայից արտահագուստի այրվածք անանման հետքերով։ Հատվածներով։ Հատվածը և այրվածքների հետքերով։ Մանասկի վառված, մայքեն ամենատակի։ Հա, դե ամեն դեպքում տակն ա վառված չի էլի, չկա է դրա նկարը փորձականի կողմից դրած չի։ Եվ հաջորդի զինվորական Այս էլ կոշիկները, որ ասում էի հարցում։ Ասենք, Ուժով, այդ հայտարարությունները մի արեք, տուժող Մարտիրոսյան, դադարեցրեք, լսեք թող ավարտի։ Դրա անհրաժեշտությունը չկա։ Ես այսպիսի Այս տելեֆոնը բանում է, որ սրանց մեջ էլ այդպես չի տեղավորվում։ Ավարտեցինք բոլորը։ Հա, հա, ավարտենք։ Պետք է փակցել, թե ինքը բանը ամբողջականության, ես ասում Ուժով նիստի ժամանակ չեմ խոսում դրա։ Նշումները անել։ Այ սա մի ամբողջական փաթեթ։ Որ իմ տղունս սենց ա այրված։ Մնացը չորեր ուր ա։ Ինչ ներկայացրել են դատարան, թե Այդը չեմ կարող հասկանամ էլի։ Ուր ա։ Կան էլ իրեն են ապացուցում։ Հա, չէ, բացի էս ինչ որ հետազոտություն։ Իրական ապացուցում ճանաչված առարկաները որոշում։ Այն ինչ որ կար, ամբողջությամբ հետազոտություն։ Ինչ որ բերել են դատարան, էս ա դատարան, չկա։ Ինչ որ դատարան ներկայացրել է նախագծության մասին։ Մենք ամբողջը ներկայացուցել ենք այս ասում։ Դատարանը չկա հետաքրքրում։ Իրաց ճանաչվել է իրեն, չէ, գիտեք։ Մոջեր չի եղել, երեխեք, բանալներ չի եղել։ Հաջորդի փաթեթը, որը հետազոտվում է, ունի փաթեթ 1 կոտորակ 5, դիպված վիճակագրի համապատասխան աշխատակցի քննիչի կնիքով, փաթեթի կնիքի ամբողջականության խախտումներ չկան, իսկ փաթեթի խախտում չէ, ոտքերը վարարան ոնց տեսնում ենք, դուրս է ուղղակի փաթեթավորման արարողությամբ պայմանավորված։ Հետո իսկ փաթեթի վերագրառումներ կան։ Փաթեթից հանվեցին խողովակներ, իրար մեջ Մեր հետքեր, եզրերը դեֆորմացված են։ Սա է։ Փաթեթում առկա է ևս մեկ հատ խողովակ։ Դեֆորմացված վիճակում մեջ առկա են մրի հետքեր, արտաքուստ կորոզիայի և ևս փոքրագույն մրի նմանվող հետքեր։ Վառարանը ունի կողքի հատվածում խցիկ, փակվում է համապատասխան դետալը, որը թարմացված է, երևի հատվածում ունի կլոր բացվածք, դիմային հատվածում ունի դռան, որը ևս ունի փակող դետալ, որը ցուցության գործում է, վառարանի խցիկը և վառարանի խցիկում և վառարանի վրա առկա են այրված զանգվածի հետքեր, իսկ վառարանի մեջ առկա է այրված նյութի, անարարական փայտի այրված մնացորդներ։ Վառարանի աջ կողմային հատվածում որևիցե բան չկա, իսկ ներքևում առկա է մուգի համար նախատեսված պահոց, որը դուրս է գալիս մուգի թափելու նպատակների ձևով։ Վառարանի հետևի հատվածում ևս ոչինչ չկա, խողովակը գտնվում է դիմային հատվածից դիտարկելու դեպքում, խողովակի համար նախատեսվող հատվածը գտնվում է դիմային հատվածից դիտարկելու հակառակ զուգահեռ ուղղությամբ և ունի փոքր-ինչ դուրս եկած հատված։ Վառարանը մետաղյա է, վերաբերում է կոռոզիայի և այլ սպիտակ նյութի ինչ-որ հետքեր, որոնց նույնականացումը արտաքուստ անել հնարավոր չէ։ Վառարանում մանրամասն ըստ էության նկարագրված է համապատասխան փորձագիտական եզրակացություն։ Արտադրությունով եք հանդես գալիս։ Հա, այստեղ իրան տալիս գնացքով ծակը։ Էն որ բանը, Ինչ որ բան ունեք ասել հայտարարություն, դատարանն ասել։ Դե ասում եք փորձագիտության Այ կապ չունի, եթե կա ինչ-որ մի բան, որ նայում եք, կարող եք ներկայացնել։ Ստեղ էս ծակը գնում է սրան, էս ծակը բացել եմ, գնացքով ծակը։ Եվ իշը որ ասում է, ես լցրել եմ, կրակը տվել է երեսիս։ Չգիտեմ, պարոն Նորիկյանը մի հատ կմիջնորդի, կգա կփորձ այդ փորձագիտությունը։ Այստեղ բենզինը եթե մի լիտր է լցրած, իջնում է տակը։ Ու դերից չի կարող այն էս ձևի կրակ տա, որ իր երեսը ստեղ վառվի, ալի նայ։ Տեսա՞ր, ստեղ թող գա մի հատ էլ նորից նույն ձևի լցնի, ես լցնեմ, ով ուզում է։ Տենանք ոնց է երեսին տալի, որովհետև ստեղ լցրած բենզինը գալիս է սրա մեջ է։ Այս ուրդեից հնարավոր չի, բացառվում է, որ ստեղից ոնց կարենա տա տվյալ լցնող երեսին։ Բան կանի, թող լցնի, տենանք ոնց է լցնելու։ Դուք գիտեք, ես ընդհանրապես ցանկանում եմ արձանագրել, որ իմ տպավորմամբ առերևույթ ներկայացվել խողովակները ամբողջական չեն և արմունկները բացակայ են, որովհետև այդ շենքի կառուցվածքը այնպիսին է, որ այս խողովակները դուրս գալու պետք է, այդ կառուցվածքից դուրս գալու համար պարտադիր ենթադրվում է, որ այս խողովակները պետք է ունենան արմունկներով միացվող ինչ-որ հնարավորություն պետք է լինել և այս խողովակների առերևույթ ուսումնասիրությունից ակնհայտ է, որ սրանք ուրեմն, այսպես ասած, բացվածքներ ունեն, պատվարժան դատարան, և ներսում մրի որևէ հետքեր առկա չեն, այսինքն ամբողջական չեն և նույնիսկ նրանց չափսերը տալիս է ինձ առերևույթ այս պահին արձանագրելու, որ սրանք պակաս են ամբողջական, և հա, արմունկները առկա չեն և այսքան, այսքան։ Սպասեք, ես դնում եք Եթե նշում ենք, որ մեջ ապա դա այդքան էլ այնպես չէ, առնվազն ինչ-որ այրված հետքեր մեջը կան արձանագրության համար։ Մենք այս ապացույց կապակցված հայտարարություն չունենք, ներկայացված ապացույցները, ապացույցները այսքան են, և ավարտեցինք։ Դրանց Բանա, այդ մնացած զինվորների դուր ա։ Նախաձեռնության մարմնի դատարանի Հիմա կողմերին, եթե այս հստակացված լինեն ապացույցների, վերաբերյալ հայտարարության, պայմանական ցանկություն խնդրում եմ, այս ավարտենք հիմա, եթե կողմերը խնդրում եմ։ Բան ասալ, ինչ որ դատել է։ Նրանք բան անենք դրանց։ Պարոն։ Հա, հա, հա։ Խնդրեմ, կամ կողմերը ցանկություն ունեն հայտարարության իրենց, կամ իրենց դիրքորոշումը հայտնեն, հետազոտված իրավիճակների վերաբերյալ ինչ-որ դիտարկումներ, բացի, եթե Պաշտպանության դատարան, ըստ էության ես հետազոտված ապացույցների մասով առանձին առավել եկել անդրադարձել, բայց սկզբում անգամ ընդհանրացնելով և ամբողջացնելով իմ արևելուց առաջին տպավորությունը, ի սկզբանե ակնհայտ է, որ վերջին հատուցները առնվազն ծնողական պաշտպան իրենցի պատկանում և կարող են առավել երեշտակության ինքը հայտարարել, որ այն իրեն չի պատկանում, ավելին, այդ պաշտոնի վրա առկա են առևտրական ուրեմն հետքեր, որոնք ենթադրվում էր, որ այդ արջերի մասից ինչ-որ գործածության հետևանքով ինչ-որ պաշտոնի մասեր են առանձնացվել ինձ համար դեռևս անել պատճառներով։ Տուժողների ուրեմն կողմից բարձրաձայնված մտահոգությունները, որ իրենց զավակների հագուստերի ուրեմն մի մասը ներկայացված չէ կամ ամբողջական ներկայացված չէ, ես ընդհանրապես ցանկանում եմ ի սկզբանե այդ առումով ամբողջական տեսակետ արտահայտեմ հետևյալի մասին, որ ի սկզբանե մենք հենց սկզբից էլ ասել ենք, որ երբ որ դեպքի վայրի զննության արձանագրության մեջ կամ այդ դեպքի վայրի խախտման հետևանքով, երբ որ իրականացվել է, ներողություն եմ խնդրում այս բառիս համար, համենայն դեպս ոչ բավարար դատավարական վարութային գործողություններ, որոնք արդյունքում ըստ էության հնարավոր չի եղել վարույթի համար էական նշանակություն ունեցող բոլոր ապացույցները ձեռք բերել, դրանք հետո համապատասխան քրեական ընթացակարգերով ներկայացնել, դրանք ճանաչել որպես իրական ապացույցներ, հետո դրանք ներկայացնել փորձագետներին, ավելին ասեմ, պատմական դատարան դատավարության մասնակիցներն են տեղյակ, հանրությունն է տեղյակ, որ զոհված զինծառայողների ծնողները դեպքից մի քանի օր անց իրենք էին ուրեմն մեկնել դեպքի վայր, դեպքի վայրի իրենց պատկերացման իրականացված ուսումնասիրության արդյունքում հայտնաբերել էին և զրահաբաճկոններ, և բրիժային հեռախոսներ, և այլ ուրեմն այսպես ասած գույքեր, որոնք կարող են որոշակիորեն էական նշանակություն ունենալ ու դառնալ առնվազն հետազոտման առարկա, բայց ակնհայտ է, որ հենց ի սկզբանե դեպքի վայրի խախտման և դեպքի վայրի խախտման արդյունքում ոչնչացված հետքերի արդյունքում հնարավոր չի այսօր դրանց վերաբերյալ ամբողջական տեսակետ արտահայտել։ Ինձ համար պարզ է, որ այդ վառելիքի կամ այդ բենզինի այդ տարաներով տեղափոխելը ցանկացած ողջամիտ մարդու համար հասկանալի է, որ ընդհանրապես անթույլատրելի է, որ զինված ուժերում նման տարաներով վառելիքի կամ բենզինի տեղափոխում իրականացվեր, պահպանում իրականացվեր և առավել ևս օգտագործում իրականացվեր այնպես սպայական կամ ենթասպայական կազմի կամ պարտադիր ժամկետային զինվորական շարքերի կազմի ներկայացուցիչների կողմից։ Ակնհայտ է այստեղ, որ այդ շղթան վերադաս, ստորադաս սպայական կազմի կողմից չի աշխատել և ըստ էության մենք գործ ունենք ոչ միայն անփութության հետ, այլ հանցավոր դրսևորած անգործության հետ, որը այս վարկածի շրջանակներում հանգեցրել է այդ ողբերգությանը։ Վառարանի մասով ակնհայտ էր ինձ համար, որ այդտեղ ամբողջական ներկայացված չի, ես չգիտեմ, թե որն է պատճառը եղել, որ վարույթ իրականացնող մարմնի տիրապետման ներքո չի հայտնվել վառարանի ամբողջական ուրեմն շահագործման համար ուրեմն այդ անհրաժեշտ պարագաները, առնվազն այնտեղ երկու արմուկ պետք է լիներ, առնվազն կամ մեկը պարտադիր և երկրորդը ուրեմն մեկը կացարանից դուրս գալու պահին, և երկրորդը դրսում արդեն, որպեսզի այդ ծուխը դուրս գար։ Ինձ համար որոշակիորեն ուշագրավ էր նաև Գարուշի հագուստի, ուրեմն, վերա որևէ այրվածքի հետքի բացակայությունը, խնդրում ուշադրություն դարձրեք, մենք երկու անգամ քննչական փորձարարություն ենք իրականացրել և երկու անգամ Գարուշի միջդատական վարութիւն և դատաքննության փուլում տված ցուցմունքներով ընդգծել էր, նախ նկարագրում էր իր արթնանալուց հետո դեպի ինչ-որ հրդեհը հանգցնելուն ուղղված իրեն որոշակի գործողությունները, այնուհետև ճաղավանդակների միջոցով դուրս գալու հանգամանքը, ինձ համար ակնհայտ է, որ այդ իրավիճակում այրվածքի հետքեր առնվազն պետք է լինեն, չնայած ակնհայտ է, որ Գարուշի, ուրեմն, հագուստի վրա առկա էր նաև մկրատի գործածության արդյունքում կտրման հետքեր, մեզ համար նաև դա էլ է հետաքրքիր, թե ում կողմից է դա արվել, որ փուլում է դա արվել, ինչ նպատակով է դա արվել և ուր են այդ կտրման արդյունքում այդ առաջացած, այդ մնացած կտորները։ Ինչևէ, սա քրեադատավարական հերթական փուլն էր, հերթական գործընթացն է, որ մենք պարտավոր ենք իրականացնել։ Ես չեմ բացառում, որ այս ամբողջը մարսելուց հետո մենք հետագա ապացույցների ծավալը լրացնելու, ուրեմն համապատասխան փուլում հանդես կգանք այս փորձաքննությունը իրականացնած փորձագետին կրկին հարցաքննելու, ուրեմն համապատասխան միջոցով, բայց կրկնում եմ, սա նախնական տպավորություն է, որտեղ մենք պետք է նախ վերլուծենք այս ամեն ինչը, նախ հասկանանք, թե մասնավորապես փորձագետին դարձյալ հարցաքննելու ինչպիսի անհրաժեշտություն կա և որքանով է հիմնավոր կլինի մեր միջնորդությունը։ Այսքանը շատ։ Բարի, շնորհակալություն։ Ուրեմն մենք նախնական դատավարության ընթացքում դատարանի կողմից սահմանված ապացույցների հետազոտման հսկողակարգի հաջորդ դատական նիստին պետք է լսենք մեղադրյալներին։ Հիմա խնդրեմ դիրքորոշումը հերթականության հասնել ճշտենք, նաև որպեսզի պաշտպանները և մեղադրյալները պատրաստ լինեն, որտեղ բավարար ժամանակ կա հաջորդ դատական նիստը տեղի ունենալու փետրվարի 20-ին, Սևանի նստավայրում։ Հիմա խնդրեմ հերթականությունը հարգելի հանրային մեղադրողներ, ըստ էության ձեր ապացույցներն եք հետազոտում, ինչ հերթականությամբ Պատմական դատարան, ես հետևյալ հերթականությունը կառաջարկեմ դատարանին, ու ըստ գործողությունների, այսպես ասած, մեղադրանքներում ներառված գործողությունների հերթականության, կառաջարկեմ առաջին իրականացնենք պարոն Արեգյանի հարցաքննությունը, այնուհետև իրականացնենք պարոն Սարգսյանի հարցաքննությունը, այնուհետև իրականացնենք ինժեներական ծառայության պետի և վաշտի հրամանատարի հարցաքննությունները նշված հերթականությամբ, որից հետո արդեն ձեռնամուխ լինենք Երեշի Հակոբյանի հարցաքննությանը։ Իմ առաջարկած հերթականությունը այդպիսին է, քանի որ նաև հերարխիիկ համակարգով պատասխանատվության վերաբերյալ մեղադրանքի ոչ կապ նշված տրամաբանությունը ունի նման ձևակերպումը ըստ էության, ըստ վերադարձության իրար փոխանցվելու և աշխատանքների ամբողջությամբ չկատարելու և ամենավերջում իրականացնենք Երեշի Հակոբյանի հարցաքննությունը, ինչը իրականացնենք վերջում ըստ իս, քանի որ արդեն համապարփակ կերպով մյուս ապացույցները հետազոտված կլինեն և Երեշի Հակոբյանին բուն դեպքի վերաբերյալ կարողանանք արդեն հարցեր ուղղել։ Շնորհակալություն։ Այս առաջարկի վերաբերյալ կողմերը, բարի, ուրեմն պարզ է արդեն կողմերին, հաջորդ խնդրում եմ հարգելի պաշտպաններ, մեղադրյալներ պատրաստ լինեք։ Միաժամանակ ձեզ ձեր իրավունքները պարզաբանված է, լարել իրավունքները գիտեք, դրա համար եմ ասում, պատրաստ լինեք, ամեն դեպս ովքեր ցանկան պետք է ցուցմունք տան, ցանկանում են ցուցմունք տան, պատրաստ լինեք։ Ուրեմն դատարանը որոշեց նիստը հետաձգել, հերթական նիստ նշանակել 2026 թվականի փետրվարի 20-ին, ժամը 12:00-ին, Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության 20-ին, փետրվարի 20-ին, ժամը 12:00-ին, Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի Սևանի նստավայրում։ Ստեղծություն ձեզ նիստին ներկա գտնվող կողմերը համարվում են պատշաճ կառուցված։ Եվս մեկ հեքիաթ վերջացավ։ Գնացինք, տեսնում ձեզ։ Հաջողություն։ Հաջողություն։ Հաջողություն։